Ռուսաստանի նախագահ Դմիտրի Մեդվեդևը իր տիկնոջ Սվետլանա Մեդվեդևայի հետ պատրաստվում է օգոստոսի 19-ին պետական այցով ժամանել Երևան, շարունակվում է աստվածապատման Երուսաղեմը Երևանում։ Իսկ որպես Հայաստանի քաղաքացի ինչ ակնկալիք ունեք Մեդվեդևի այցի։ Շատ մեծ։ Ամենից։ Ուշը մենք ու ամենից լավ կլինի։ Օրինակ ինչը։ Ամենից։ Աշխատանքը բարեկեցություն ամենից էլ։ Ես ինձ լավ չեմ ճանաչում ճիշտ ասած։ Գիտեմ որ Ռուսաստանի թակավորն է, այսքան բար։ Նախատեսվում է որ Դմիտրի Մեդվեդևը նաև օգոստոսի 20-ից 22-ը Հայաստանում անցկացվելիք ոչ պաշտոնական գագաթնաժողովին մասնակցելու նպատակով Հայաստան ժամանող հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամ երկրների ղեկավարները կհյուրընկալվեն Սևանում։ Այդ իսկ պատճառով Սևանի մայրուղու որոշ հատվածներ եւս հիմնանորոգվել են։ 8 կիլոմետրանոց ճանապարհահատվածի հիմնանորոգման համար պահուստային ֆոնդից հատկացվել է 600 միլիոն դրամ։ Մայրուղու որոշ հատվածներում ներկում էին ճանապարհի բաժանարար գծերը։ Իդեպ այդտեղով են անցնելու Ռուսաստանի, Բելարուսի, Տաջիկստանի, Ուզբեկստանի, Ղրղստանի, Ղազախստանի նախագահները, որոնք պետք է հյուրընկալվեն ազգային ժողովի պատգամավոր Ռուբեն Հայրապետյանին պատկանող հարսնակար հյուրանոցային համալիրում։ Այսօր հարսնակարում պատրաստվում էին տեղադրել այս երկրների դրոշները։ Հարսնակարում իդեպ շարմ ընկերության հատուկ ծրագրերի պատասխանատուն համակարգում էր բեմահարթակի պատրաստման ու ձևավորման աշխատանքները։ Նախատեսված է, որ ՀԱՊԿ անդամ երկրների նախագահների պատվին այնտեղ համերգով են հանդես գալու հայ երգիչ երգչուհիները, որոնք որոշ շրջանակներում ունեն աստղերի համարում։ Ինչ վերաբերում է Ռուսաստանի նախագահի այցին, ապա այդ կապակցությամբ Երևանի կենտրոնում արդեն փակցվել են Հայաստանի եւ Ռուսաստանի դրոշները կողք կողքի։ Իսկ ինչ են ակնկալում երևանցիները Ռուսաստանի նախագահի այցից։ Փոփոխություններ ենք սպասում դեպի լավ կողմը, տեսնենք արդյունքները ինչ կլինի։ Ամեն դեպքում ես կարծում եմ, որ այս խնդիրը Ղարաբաղյան խնդիրը դա Ռուսաստանի իշխանությունների լուծելու խնդիրն է։ Լինի մեր օգտի, հայերի օգտի։ Ես կասկածում եմ, որ մեր օգտին է լինելու, բայց ես գիտեմ, որ իրանցից է կախված դա ավելի շատ, քան Ստեփան։ Նորակառույց Մուշ երկու թաղամասի բնակարանատերերն, ինչպես իրենք են ասում, բնակարան ստացան ու կրակն ընկան։ Մեկ ամսից ավելի է բնակարանները շահագործվել են, բայց ոչ ջուր կա, ոչ գազ։ Սա դեռ բնակիչների ասելով լուծելի խնդիր է, նրանց մտահոգողը շենքերի որակն է։ Խնդրեմ, տեսեք, որտեղ ենք, սա աղտերերը։ Սպեսելոր գնա այս պատերը, մեկ սպես դարելու ոցած է, սպես դելնի վերև, այդ օր մարդ չեն խոսատի, ասիք, ան, տագը ցեղ չկա, շուրուպով ցկած է։ Ես դերած ուղղակի կոշուղ, ես շուրուպները եւ գլխները հոգնավ, ես պատերը վար պիտի գա։ Չկա, գիտես Այսպես գրեթե բոլոր շենքերն ունեն արտաքին բավականին աչքի ընկնող թերություններ։ Բնակարաններից շատերում արդեն վերանորոգման աշխատանքներ են իրականացվում։ Ահա, քնքրեմ։ Ես փոշմանել եմ 100%։ Եթե հնարավորություն ունենի, ես միս ես եկուտամ ու գործին։ Խոստումները գիտեմ, որ խոստում են տալիս, որ ոչինչ չեք անելու, կգնաք, ձեզ համար ամեն ինչ ապահով կնստեք, բայց ոչ մի ապահովություն չկա, թկած կծրած է ամեն ինչը։ Ամեն օր մի պրոբլեմ կա, պրոբլեմը պրոբլեմի հետևից է։ Ստենես ջանիտավետներ ընկել են կրակը, չեն կրնա, որտեղ ջուրը կբանան, սանիտաները կեստա, սանիտաները կկատա, ստեղ որ չլցվեր, կաֆելի չփոխվեր, չտապեր, անսոր վրա կաֆել են շարել, պահեք էլ։ Խնդրեմ, մի կաֆել են նկարել, թե դե այս ցեղի վրա, կավի վրա, բնե կաֆել են շարել, սի գնելու բան։ Առհասարակ դեռ շինարարության ընթացքում Գլենդելհիս շինկազմակերպության կատարած աշխատանքների որակի հետ կապված խոսակցություններն ու մտահոգությունները շատ էին։ Խոսվում էր անչափահաս ու ոչ մասնագետ բանվորական ուժի օգտագործման շինարարական նյութերի ու աշխատանքների անորակության մասին։ Բնակիչների ասելով այնինչ լսել էին ժամանակին, հիմա դրա ականատեսն են։ Նույնիսկ շենքերի թեկությունն են հիմա նկատում։ Սիպետությունը սիգեղա եվրոխորհուրդ է կողքին, ինչի հետ իրա գիտեն, թե իրա որ բրտածկուտեն, ինձ է բրտածկպեն։
Մշակութային եւ գիտության նախարարության աշխատանքային խմբերը հանրապետությունում գործող 72 մասնավոր բուհերից ուսումնասիրել են 28-ը։ Արդյունքում 7 մասնավոր բուհ ամբողջությամբ զրկվել է լիցենզիաներից, 6 բուհերում էլ որոշ մասնագիտություններ չեն լիցենզավորվել։ Դրանք հիմնականում պահանջարկվելով իրավագիտություն, լրագրություն, օտարալեզուներ, ֆինանսներ, մանկավարժություն մասնագիտություններն են։ Մի քանի բուհ էլ նախազգուշացում է ստացել։ Միչեւ հիմա էլ չեմ հավատում, որովհետեւ ես հիմնադիրն եմ մենեջմենտի և առաջի դասագրքի ուսումնական ձեռնարկի հիմնանն եմ, հեղինակն եմ, և այդքանից հետո լսել, որ մենեջմենտը փակվել է, թե ու պիտի ես այս երեխաներին վստահվեմ և տամ, դա ինձ համար ծիծաղելի է ընդամենը։ Նրանք գլխատում են համալսարանը, համալսարան չի կարող մեկ մասնագիտությամբ այնել անորոշ ապագայով գոյություն ունենալ։ 2008 թվականի ապրիլի 14-ին մեզ տվել են հավատարմագիր, ուսումնամեթոդական բազան չի համապատասխանել, ինչու են տվել։ Գալիք համասարում 3 մասնագիտություն են լիցենզաների ձրկել, սակայն բուհի ղեկավարությունն ասում է նախարարության որոշումը որևէ կերպ իրենց ուսանողների վրա չի անդրադառնա։ Կասեցման որոշումը մեր համասարանի ուսանողների վրա չի անդրադառնում, նրանք շարունակելու են իրենց ուսուցումը բակալավրի ծրագրում։ Այսօր Հայաստանում կա ավելի քան 15,000 հեկտար խաղողի այգի, որի 90%-ը գտնվում է Արարատյան դաշտում։ Ի տարբերություն նախորդ տարիների, այս տարի խաղողի շատ լավ բերք է սպասվում։ Այս տարի այս մովերը, մի 60 մովը թայֆունա, լավ չի, բայց կանգունը շատ հոյակապ բերք է։ Անցած տարվա համեմատ։ Կլի անցած տարվա չափ, անցած տարի 6 տոննա ու կեսել, այս տարի էլ երևի այդքան կլի։ Հայաստանի գինեգործների միության հաշվարկներով այս տարի այգետերերի հետ կնքված պայմանագրերի թիվը 25%-ով պակաս է, քան անցած տարի։ Մղչյան գյուղի բնակիչ Մեսրոպ Անդրեասյանի խաղողի այգին կես հեկտար է, ասաց, որ դժվարությամբ է մթերում իր աճեցրած խաղողը։ Ընդունելու չեն համար շատ ենք դժվարանում, ցավը տանում, շատ ենք դա չեն ընդունում, հարամ են անում գլխներից։ Անցած տարի Աբրամյան Ջոնիգը 2 սուտկա քնեց իր դուռը, իմ խաղողը չընդունեց։ Աբրամյան Ջոնիգ, Աբրամյան Հովիգի եղբայրը։ Ինչու՞ չընդունեց։ Չընդունեց։ Ասաց, տեղ չունեմ։ Ինչ-որ մեկը ջղայնացրել էր, մի հատ 21 Վոլգա ջղայնացրել էր, չեր ընդունում, ոչ մեկին չեր ընդունում։ Այս տարվա խաղողը մթերելու համար զրուցակիցս պայմանագիր դեռ չի կնքել։ Դալլար գնացել եմ, Մարտաշատ գնացել եմ, Ջոնիգի մոտը գնացել եմ, Ծառուկյան Գագոյի մոտ գնացել եմ, ոչ մի տեղ պայմանագիր չկապեցին։ Ինչու՞, ի՞նչ են պատճառաբանում։ Պատճառաբանում են առանց պայմանագրի են ընդունում։ Հայաստանում գինին տարեց տարի ավելի շատ է սպառվում, և եթե այս միտումը շարունակական լինի, ապա այգիները պարզապես չեն բավականացնի ներքին սպառման համար։ Վանաձորցի 12 ընտանիք հայտարարում են, թե քաղաքապետարանն իրենց խաբել է, վկայակոչելով դեռևս 3 տարի առաջ կնքած պայմանագրի անցած ժամկետն ու չկատարված խոստումները։ 4 տարին է ես նրան չին էլ հավատամ։ Եթե նա այսքան տարին է աբերանից, մի հատ ճիշտ խոսք չեմ լսել։ Տնակը քաղաքապետարանը դեռ 3 տարի առաջ նախկին շենքի տարածքից հանել էր, այնուհետև պայմանագիր կնքել, խոստանալով 3 տարի հետո բնակարան հատկացնել։ Պայմանագրի ժամկետը լրացել է, բայց Սերյանի ընտանիքին դեռ բնակարան չեն հատկացրել։ Այս դատախազի թուղթը, որ պատասխանում է դատախազը, Կարեն Մարտինյանը։ Ինչա պատասխանը։ Շահբաժանը պատասխանում է, որ դու դատարան։ Վանաձորի կենտրոնում 1988-ի երկրաշարժից առաջ բազմաբնակարան 2 շենք կար, վանաձորցիները դրանցից մեկին ֆոտոէտյուդի շենք էին անվանում։ Անցած տարիների ընթացքում բնակիչների մեծ մասը տուն ստացավ։ Միայն 12 ընտանիք, այդ թվում և Սերյան Հարությունյանի ընտանիքը, հրաժարվելով կառավարության բնակարանների հատկացման տարբեր առաջարկներից, պնդում էր, թե տուն են ուզում հենց իրենց նախկին շենքի տարածքում։ Վանաձորի քաղաքապետարանն ի վերջո համաձայնելով բնակիչների հետ, նրանց խոստացավ քանդված շենքի տարածքը Քում կառուցվող էլիտար շենքում բնակարաններ հատկացնել։ Քաղաքապետարանը շենքի տարածքն աճուրդով վաճառել էր կառուցապատող Վիմպերկ ընկերությանը, պարտավորեցնելով 12 բնակարան հատկացնել աղետի ստուժածներին, բայց համաշխարհային տնտեսական ճգնաժամը խառնեց կառուցապատողի հաշիվները։ Ես տուն եմ ուզում, չէ՞ այսօրվա շուկայականգներով էլիտար բնակարանները ո՞նց է նրանց գները։ Ասենք հիմա փողը կուզեիք, թե տունը, դե տունը տենում եք, չի սարքվում։ Տունը չկա, ես պայն ես ոնց տուն ուզեմ, ես փոխհատուցումը կուզեի, այսօրվա գներով, այսօրվա պայմաններով։